ծրագրի ընդհանուր նպատակն է մեծացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ցանցերի ազդեցությունը ծրագրի թիրախային ոլորտում հանրային քաղաքականության մշակման գործում։ Նշեմ, ծրագրի թիրախային ոլորտները ի սկզբանե որոշված են եղել 3-ը՝ արդարադատություն, բիզնես եւ կրթություն, բայց ԵՄ-ի հետ բանակցություններից հետո որոշվել է, որ թիրախային ոլորտները պետք է մեծացվի եւ դրանք դառնալու 9 ոլորտներ եւ ներկայումս քարտեզագրման աշխատանքների շրջանակներում մենք փորձում ենք նաեւ հարկորոշել այդ մնացած 6 ոլորտները։ Ծրագրի առանձնահատուկ նպատակներն են ԿԿ-ների եւ ԿԿ-ների կոալիցիաների ցանցերի կարողությունների ուժեղացումը, ինչպես նաեւ նրանց մասնակցությունը հանրային քաղաքականությունների ձևավորման գործընթացներին եւ հանրային վերահսկողության իրականացմանը։ Բնապահպանական ոլորտը ինչքանով է հետաքրքիր, մեր խնդիրները շատ տեսանելի են։ Եթե իսկ մի կողմից, մյուս կողմից, մեր երկրում արդեն 25 տարի անկայուն ձևով օգտագործվում բնական ռեսուրսներ։ Ինչ որ մենք անում ենք, մենք մեծ հետք ենք տողնում եւ ոչնչացնում ենք, կամ, չգիտեմ, շատ ենք վատացնում մեր, որ ասում են շրջակա միջավայր, մենք պետք է հասկանանք, որ դա մեր բնակելի այն շրջավայրը, որտեղ որ մենք ընդհանրապես գոյություն ունենք, սա մեր գոյություն ստեղ, մենք մեր գոյություն ենք փաստորեն ոչնչացնում, եւ դրա համար աղազանքները շատ են։ Մենք մեզ մոտ շատ արկա են այդպիսի խնդիրներ, դու առաջի խնդիրը երևի դա հանքարդյունաբերությունը, հանքարդյունաբերության ոլորտը, որովհետեւ հանքարդյունաբերության ոլորտում, օրինակ, մի բաց հանքի մի հեկտար պաստորեն ազդում է, որ 10 անգամ շատ, 10 հեկտար արդեն տարածքը ընդհանրապես աղտոտվի, դա եւ ջրերը, եւ հողը, եւ այլն։ Իսկ մեր երկիրը փոքր, մենք փոքր տարածք ունենք, տարածքի համար կրվում ենք, պայքարում ենք, իսկ մենք մեր մեջ այս տարածքը ոչնչացնում ենք, սա անհամեմատելի վտանգ է։ Եվ իմ կարծիքով, հա, եւ այստեղ այդպեսի բան կա, ոչ մի կազմակերպություն կամ ոչ մի մարդ չի կարա այդ վտանգը, այդ ապահովությունը մեր բնական ռեսուրսների կամ այդ պաշտպանությունը իրականացնի մենակ։ Ստեղ պետք է անպայման հավաքվել, եւ պատահական չի, որ եթե աղազան կա եւ խնդիր կա, ինչ որ բնապահպանական, միանգամից ստեղծվում են կոալիցիա, չասեմ, բայց միանգամից ստեղծվում են ինչ որ մի հատ մի մարդկանց, չգիտեմ, խումբ, որը սկսում է ինչ որ շատ ակտիվ ձևով պաշտպանել, եւ պատահական չի, վայրապես կոչված կանաչ, հա, քաղաքացիական ոչ գրանցված ոչ թե կազմակերպություններ, այլ նախանձեռնություններ միանգամից ձևավորվում են, եւ նրանք բավականին կայուն են, բայց կայուն են, երբ որ այնտեղ իրանց ճակատագիրը այդպես է, կամ նրանք հետո դառնում են կազմակերպություն, կամ հետո նրանք սկսում են շատ անգամ ձևավորվել։ Ես ճիշտ հասկացա, որ համակարգված ինչ որ աշխատանք չկա, այլ ըստ իրավիճակի են ստեղծվում, ու այդպես էլ։ Ես ուզում եմ ասել, որ ստեղ շատ բազմակողմանի աշխատանք է, կա փորձագիտական, կա կազմակերպությունները, որոնք մասնագիտացված են ինչ-որ մի ոլորտում, կա կազմակերպություններ, որոնք կան մասնագիտացված են, բայց շատ ակտիվ են, կա նախաձեռնություններ, որոնք իրանց նիշ են զբաղեցնում այդ բողոք բարձրացնելու։ Խնդիր տեսնում եք, որ այս պահին անհրաժեշտություն համարում եք, որ կոալիցիաներ կազմեն, ուժեղացվեն ավելի, դրա կարիքը կա։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ կոալիցիաներ շատ կան հենց այս ոլորտում, մասնագիտացած եւ մասնագիտացված, օրինակ, եթե կոալիցիա են եւ շատ մարդիկ համախմբվում են, որպեսի օրինակ նույն ակցիաներ կազմակերպեն, սա էլ է մասնագիտություն, ամեն մարդ չի կարա բողոքի ակցիա կազմակերպի ճիշտ ձևով եւ բարձրաձայնի ինչ որ մի խնդրի մասին։
սա առաջինը, եւ մենք ունենք մեր ոլորտը, հենց մասնագիտացվածը շատ ամեն օրնակա կան կոալիցիաներ, հենց հիմա շատ ակտիվ գործում է հանքարդյունաբերության ոլորտի ՀԿ-ների կոալիցիան, որի հիման վրա ստեղծվեց հենց EITI, այսինքն հանքարդյունաբերության ոլորտի տապացիկության այդ նախաձեռնության գործընթացը շատ ակտիվ գնում է, եւ նույնիսկ կառավարության առընտեր ԵՏԱԹ-ի բազմաշահարու աշխատանքային խումբ է ստեղծվել, եւ հիմա պետք է մշակի եւ փաստորեն տապանցիկ դարձնի այդ ոլորտը։ Հիմա մեզ մոտ կոալիցիաները ստեղծվում են խնդիրների շուրջ կամ ստեղծվում են որևէ կազմակերպության շուրջ։ Երբ որ այդ խնդիրները կամ կազմակերպությունը մի փոքր իր դիրքերը թուլանում են, այդ կոալիցիաները արդեն իրենց կարծես թե առաքելությունը չեն կարողանում շարունակել։ Կայունությունն է պակասում։ Կայունությունը պակասում է, կայունությունը պակասում է ինչպես հասարակական կառույցների համար, այնպես էլ կոալիցիաների համար, որովհետև շատ կան նաև հասարակական կազմակերպություններ, որ ստեղծվում են տվյալ խնդրի շուրջ եւ խնդիրը լուծելուց հետո կարծես թե իրենց գործունեությունը դրանով սահմանափակվում է, բայց եթե ստեղծվեն կայուն կոալիցիաներ քաղաքացիական հասարակական կառույցներից եւ կարողանան այդ կոալիցիաներում ոչ միայն ընդգրկվեն փորձագետներ, այլ նաեւ ընդգրկվեն ֆոնդահայթայթման, հա, փորձագետներ, որ կարողանան միջոցներ բերեն այդ կոալիցիայի գոյությունը պաշտպանելու համար, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ չնայած հիմա նոր ՀԿ օրենքը թույլ է տալիս ձեռնարկատիրական իրավունքով զբաղվելու եւ շահույթ հետապնդելու, այնուամենայնիվ այսօր Հայաստանի Հանրապետությունում հասարակական կառույցները գրեթե սեփական միջոցներ չունեն։